Մաթեմատիկա, 3-րդ դասարան, դաս 64. Կարդա 154 թվին այգի տված նկարագրությունը եւ մեկնաբանիր այն։ Նմանձևով նկարագրիր 34, 321 եւ 400 թվերը։ Կարդացվում է 145. Եռանիշը՝ միավորը 5 է, տասնավորը 4, հարյուրավորը 1։ Պարունակում է 145 միավոր։ Պարունակում է 14 տասնյակ։ Պարունակում է 1 հարյուրյակ, միավորների կարգում կա 5 միավոր, տասնյակների կարգում կա 4 տասնյակ, հարյուրյակների կարգում կա 1 հարյուրյակ։ 34 թիվը երկնիշ թիվ է, կարդացվում է 34, միավորը 4-ն է, տասնավորը 3-ը։ Պարունակում է 34 միավոր, պարունակում է 3 տասնյակ, չի պարունակում ոչ մի հարյուրյակ, միավորների կարգում կա 4 միավոր, տասնյակների կարգում 3 տասնյակ, 321 թիվը, եռանիշ թիվ է, կարդացվում է 321, եռանիշ է, միավորը 1-ն է, տասնավորը 2-ը, հարյուրավորը 3-ը, պարունակում է 321 միավոր, պարունակում է 32 տասնյակ, 3 հարյուրյակ, միավորների կարգում կա 1 միավոր, տասնյակների կարգում 4 տասնյակ, հարյուրյակների կարգում 3 հարյուրյակ։ 400 թիվը կարդացվում է 400, եռանիշ է, միավորը 0 է, տասնավորը նույնպես 0 է, հարյուրավորը 4։ Պարունակում է 400 միավոր, պարունակում է 40 տասնյակ, 4 հարյուրյակ։ Միավորների կարգում կա 0 միավոր, տասնյակների կարգում 0 տասնյակ, հարյուրյակների կարգում 4 հարյուրյակ։ Ինչ է ցույց տալիս թվի տասնավորը։ Թվի տասնավորը ցույց է տալիս, թե քանի տասնյակ կա տվյալ թվում։ Քանի միավոր է պարունակում 287 թիվը։ 287 թիվը պարունակում է 287 միավոր։ Քանի տասնյակ կա 582 թվի տասնյակների կարգում։ 582 թվի տասնյակների կարգում կա 8 տասնյակ։ Քանի տասնյակ է պարունակում 582 թիվը։ 582 թիվը պարունակում է 58 տասնյակ։ Ինչու ենք տարբերություն տեսնում։ Տասնյակների կարգում ունենք 8 տասնյակ, սակայն թիվը պարունակում է 58 տասնյակ, որովհետև հարյուրավորների մեջ նույնպես ունենք տասնյակներ։ Մենք գիտենք, 1 հարյուրյակը բաղկացած է 10 տասնյակից։ Հետևաբար, 5 հարյուրյակը բաժանում ենք 10-ի և իմանում, թե տվյալ հարյուրյակում քանի տասնյակ կա։ Բաժություն 375։ Ըստ աղյուսակում վերված տվյալների, կարդաթիվը և ասա, թե քանի միավոր է պարունակում դրանցից յուրաքանչյուրը։ 718 պարունակում է 718 միավոր, 850 պարունակում է 850 միավոր, 65 պարունակում է 65 միավոր, 8 պարունակում է 8 միավոր, 808 պարունակում է 808 միավոր։ Միավորների, տասնավորների և հարյուրավորների կարգերը միասին կազմում են միավորների դասը։ Բաժություն 376, 325, 872, 605, 340 թվերից յուրաքանչյուրը ներկայացրու կարգային գումարելիների տեսքով։ Գրելու ենք այսպես. 300-ին գումարած 20, գումարած 5, 800-ին գումարած 70, գումարած 2, 600-ին գումարած 5, 300-ին գումարած 40։ Բաժություն 377, հաշվիր, սա կհաշվեք ինքնուրույն, բաժություն 378, տառերը փոխարինիր համապատասխան թվանշաններով։ Տակ գումարած տակ հավասար է A86։ Քանի որ թվերը նույնն են և կրկնվում են, մենք պետք է ընտրենք այնպիսի թիվ, որոնք նույնը լինելով հանդերձ, դրանց գումարը կստացվի 6։ Մենք պետք է հիշենք թվի կազմությունը, մենք գիտենք, որ 6 թվի մեջ կրկնվող թվեր են համարվում 3-ները, հետևաբար 3-ին գումարած 3 հավասար է 6-ի։ 8 թվի մեջ կրկնվող թվեր են համարվում 4-ը և 4-ը, հետևաբար ան հավասար է 4-ի։ Մենք արդեն ստացանք A-ի արժեքը, ներքևում A տարի փոխարեն տեղադրում ենք 4-ը և փորձում ենք գտնել T տարի արժեքը։ 4 թվի մեջ կրկնվող թվեր են 2-ը և 2-ը, հետևաբար արտահայտությունը ստանում ենք այսպես. 243-ին գումարած 243 հավասար է 486։ Բ տարբերակը։ Դարձյալ նույն եղանակով ենք գտնելու. 2 թվի կազմության մեջ ունենք 1 և 1, Ս տարը հավասար է 1-ի։ 6 թվի կազմության մեջ
Կրկնվող թվերով ունենք 3 եւ 3։ Հետևաբար D տառը հավասար է 3-ի։ 4 թվի կազմության մեջ կրկնվող թվեր ունենք 2 եւ 2։ Հետևաբար Կ-ն հավասար է 2-ի։ Ստանում ենք այսպես 231-ին գումարած 231 հավասար է 462։ Իհարկե կարող ենք գործողությունը կատարել նաև մաթեմատիկական գործողությունների տեսքով, ունեցած թվերը բաժանելով 2-ի։ Օրինակ 6-ը բաժանելով 2-ի կգտնենք G-ի արժեքը, 8-ը բաժանելով 2-ի կգտնենք A-ի արժեքը, 2-ը բաժանելով 2-ի կգտնենք S-ի արժեքը, 6-ը բաժանելով 2-ի կգտնենք D-ի արժեքը եւ 4-ը բաժանելով 2-ի կգտնենք K-ի արժեքը։ Վարժություն 379։ Ըստ աղյուսակում վերված տվյալների կարդա թվերը